Հայր ջան, օրվա բարի ժամ բոլորիդ։ Ինձ մի հատ տեսանյութ ուղարկեցին, որտեղ Գուրգեն Սիմոնյանը իր ռեպերտուարի մեջ հյուրընկալվել է մի հատ հաղորդում, որտեղ տալիս է հարցազրույց, ու այնտեղ իբր օթերով բան է խոսում։ Մարդիկ ասեցին ոնց որ ձեր մասին է։ Ես նայեցի մի երկու անգամ, որ մտածելով կարող ես բառը սխալ հասկացա, այն բառը սխալ հասկացա, ես էլ համոզվա, որ դա իմ մասին է։ Ես հիմա դա փաստացի ձեզ կապացուցեմ ու Գուրգեն դու մի հատ հարմար նստի, որ ես դրվագիցդ հետո անձամբ քո հետ խոսալու բան ունեմ, իսկ դուք ժողովուրդ մնացեք էկրանի մոտ, որպեսզի վերջում ձեզ կոչով պետքա դիմեմ կապված Գուրգեն Սիմոնյանի հետ։ Սիրելի քաղաքացիներ, մի համախմբվեք անձանց շուրջ, որոնք ոչ միայն թերի բարձրագույն ունեն, այլ նաև միջնակարգ կրթությամբ են հավակնում երկրի ղեկավարի պաշտոնին։ Նրանք գաղափար չունեն պետական կառավարման համակարգը ինչ է։ Այդ անձիկ, որ մեծ խոսում են, կոմանդանտեի փափախներով կամ չգիտեմ ինչերով, նրանք պետական կառավարման համակարգը գյադեք այս կողմ, գյադեք այն կողմ, մակարդակից այն կողմ չեն պատկերացնում։ Հիմա լսի Գուրգեն, դու ուզում ես դառնաս երկրի ղեկավար, ընտրությունների մասնակցես, կուսակցություն ես բացում, իբր լավ ես դիվանագիտությունից։ Սա ինչի համար եմ ասում, նախապես քեզ զգուշացնելով, որ նույնիսկ եթե փորձես ասել, որ դա իմ մասին չէր, հաշվի առնես, որ ժողովուրդը դա դիտարկելու է, որ դու նույնիսկ դիվանագիտական շնորհ չունես, որովհետև խոսում ես մի բան, ինչը մարդ կարա ուղիղ ու փաստացի վերագրի ինքն իրան ու քեզ տա պատասխան, որը ոչ միայն քեզ դուր չի գա, այլև հնարավոր է ամբողջ գործունեությունը դրանից տուժի։ Հիմա ուրեմն համ քեզ եմ ասում, համ ժողովուրդ դուք լսեք։ Ասում է կոմանդանտեի փափախ։ Նախ ով ինձ նկատի ունի, էդի կա ու կա, փափախ կրես դու, փափախավոր։ Կոմանդանտեն բոլորդ գիտեք ով է։ Խոսքը Չե Գևարայի մասին է, ով կրում էր բերետ։ Խոսում է միջնակարգ կրթության մասին ու խոսում է երկրի ղեկավար դառնալու ձգտման մասին։ Հիմա այս 3-ը մեկում ով կարա լինի, եթե ոչ ես։ Ակնարկը ում կարա վերաբերվի, եթե ոչ ինձ։ Ես բազմիցս ասել եմ, որ ես իմ ուժերով ընդունվել եմ ինստիտուտ ու ոչ մեկը, մի քանիսը, ու բոլորն էլ իմ ուժերով։ Տարբեր պատճառներով չի ստացվել ավարտել ուսումս։ Մեկը Սերժի օրոքեր գլխի սարքին դատին, ու մի խոսքով չթվարկեմ, իմ համար դրանք տհաճ թեմաներ են, բայց փաստ, որ այսօր ես ունեմ միջնակարգ կրթություն։ Դա մեկ համընկնում։ Երկրորդը, որ ասում է կոմանդանտեի նախ դա բերետ է կոչվում Գուրգեն, կիրթ տղա, դու փափախն ու բերետը իրարից չես տարբերում, դու պատկերացնում ես ես քո հակի գալստուկը ինչի հետ կարամ շփոթեմ կամ անվանեմ, դրան չանդրադառնամ, դա գլխարկա, կոչվում է բերետ։ Էդի երկու ու երրորդը, որ ասում են ձգտում են երկրի ղեկավարման։ Ես այդ մասին դեռ հունվարի 1-ին ամանորյա ուղերձի մեջ որպես քաղաքական հայտ ներկայացրել եմ հանրությանը։ Հիմա այս 3 համընկնումը, եթե ես ինձ չվերագրեմ կամ դու ասես ես քեզ նկատի չունեի, ապա քեզնից ինչ դիվանագետ, որ ուզում ես երկրի ղեկավար դառնաս, այ մի քանի դիպլոմ ունեցող հայրենակից, հա։ Իսկ եթե պետք է ասես հենց քո հետ էի, ապա էդ էլ քեզ ոչ մի պլյուս չի տալի, որովհետև երբ որ դու մեկին նկատի ունես, պետք է ունենաս տղամարդկություն ուղիղ անունը տալու, ոնց որ հիմա ես եմ քո անունը տալի։ Ու եթե դու դա չունես ու դու չես կարա մարդու անունը ուղիղ տալով մի բան խոսաս, ապա ես քեզ ուզում եմ հիշացնեմ, որ 30-ից ու ավել տարի մենք տեսնելով այդ գալստուկներն ու կոստյումները, դիպլոմներն ու լսարաններում աճեցրած կարիերիստներին, ովքեր երկիրը տարան կործանման, ռիսկ չունեցան դուխով անուն տալու ու գործ անելու, ներկայացնելու աշխարհին հստակ պահանջ ելնելով հայ ազգի շահերից, ու այսօր ունենք այն ինչ ունենք։ Հիմա դու դուխ չունես ուղիղ անուն տալու, թե դիվանագիտություն չունես։ Երկու դեպքում էլ դու ինչ երկիր ղեկավարող ես։ Ու այս ամեն ինչից հետո ես քեզ մի հատ ուղղակի խորհուրդ ասելու բան կունենաս, ուզում ես բան ասես, համարս էլ ունես, Facebook-ում էլ ես դրուկ,
գրի, զանգի, հանդիպենք խոսանք, չէ շարունակես սենց։ Ես ասել եմ, դու կլնես ով ուզում ալնի, ինչ ֆորմատ ուզում ալնի, ցանկացած ֆորմատով բոլորիդ հետ պատրաստ եմ խոսալու, քննարկելու, հակադարձելու, տեղներդ ցույց տալու, հուշելու, հասկանում ես։ Հիմա փաստորեն դու կամ դիվանագետ չես, կամ էլ ուղղակի չունես այն համարձակությունը մեկից խոսալուց անունը 10։ Երկու դեպքում էլ ես քեզ իմ երկիրը չեմ կարա վստահեմ։ Ու կոչս է ժողովրդին։ Մի համախմբվեք Գուրգեն Սիմոնյանի կողքին։ Գուրգեն Սիմոնյանը անհատ է, ով շատ հաճախ կիսվում է նկարով, որ ինքը մասնակցել է 44 օրյա պատերազմին։ Դրանից այն կողմ։ Կարաք ինձ ասեք, ինչ է արել Գուրգեն Սիմոնյանը Հայաստանի համար։ Կարող է ես չգիտեմ, որովհետև այդ անձը առհասարակ ինձ հետաքրքրեց մենակ այն պահին ու շատ կարճ ժամանակով, երբ ի հայտ եկա որպես հայրենասեր տղա, ավել չեմ ուսումնասիրել։ Հետն էլ նույնիսկ հանդիպեցի։ Հանդիպման ժամանակ կարար այն ինչ խոսում է հարցազրույցներում ուղիղ դեմքից նայելով ասեր, մենակ նստած էի ինքն էլ իմ առաջ։ Չէ, մարդը գնում է հարցազրույցների դիվիդենդ հավաքելու։ Ստացի դիվիդենդները Գուրգեն ջան։ Ու այդ որ ասում ես գյադեք էս կողմ, գյադեք այն կողմ, դու խոսում ես տղեկի մասին, ովքեր հենց այս պահին են դիրք պահում ու սահմանին են։ Ու այս 6 տարի է իմ հետ հավասար կառուցում են դիրք, օգնում են զինվորին ու անում են ամեն ինչ հայ ու Հայաստանի համար։ Ես քեզ հուշեմ նաև մի բան, ինձ կարա այտենց որակավորի թերագնահատի ու կոչ անի ինձ չմիանալու միայն Նիկոլի դրածոն կամ մարդ, ով ամեն կերպ ձգտում է ընտրությունների, որպեսզի մի քանի ձեն գողանա ու տա Նիկոլին։ Ես էլ այս կարծիքն եմ կազմում, ու այս կարծիքը հանձնում եմ հանրության դատին, որ ինքներդ մտածեք, արժի միանալ Գուրգեն Սիմոնյանին, թե չէ։ Ինչ գիտեք Գուրգեն Սիմոնյանի մասին ու քանի տարի, որ դիպլոմներ ունի, որ մի քիչին ասում է դույզն, դա ձեզ բավարար է, որպեսզի երկիր ղեկավարի, այն դեպքում, որ չունի դիվանագիտություն, որպեսզի խոսան նենց, եթե ինձ նկատի չուներ, որ ոչ մի դեպքում ես դա ինձ չկարողանամ վերագրել, թե չունի համարձակություն ուղիղ անունս տալով խոսալու, սենց երկրի ղեկավար եք ուզում։ Դրա համար կոչս է ազգիս, սա էլ երկրորդ անուն է, որ տալիս եմ, Գուրգեն Սիմոնյան, մի համախմբվեք Գուրգեն Սիմոնյանի կողքը։ Գուրգեն Սիմոնյանը այն միտումները չունի, ինչը ձեզ ներկայացնում է։ Հակառակ դեպքում չի կարա աշխարհում լինի հայրենասեր հայ, ով սիրում է Հայաստանը ու չգնահատի այն, ինչ արել է Լույսի բանակը, ինչ արել եմ ես։ Նույնիսկ եթե ունենա անձնական անտիպաթիա, դա իր խնդիրն է։ Դուք ինձ սիրում եք, թե ատում եք, դա իմ խնդիրը չի, դա ձեր խնդիրն է։ Դուք իմ մասին խոսում եք լավը թե վատը, դա ձեր պատասխանատվության խնդիրն է։ Դա է որոշում դուք անպատասխանատու եք, թե չէ։ Դուք խոսում եք մեջքից հետևից օթերով, թե ուղիղ երեսից նայելով, դա էլ խոսում է ձեր տղամարդկության ու համարձակության մասին։ Նենց որ ով ինչ անում է, դա իր խնդիրն է։ Ես իմ արածի տերն եմ, ես իմ Աստծու ու ազգիս առաջ պարզում ակուր եմ։ Ես գիտեմ ես ինչ եմ արել, ինչի եմ արել, ինչքան եմ արել, ոնց եմ արել ու դեռ ինչքան կարամ անեմ։ Ու Գուրգեն հայտնված երեք վրթոված այսօր պատրաստված վաղվան, ինչ է ուզում դրանով ասի, տենց կոմանդանտեի փափախ ասելով, նկատի ունենալով բերետը, որը քաղաքական հայտ ներկայացրածներից միայն ես եմ կրում։ Ուզում եմ ցույց տա, որ ինքը ինչ ավելի ուժեղ տղա է։ Հիմա դուք դատեք, որն է ուժեղությունը ու անկեղծությունը, ուղիղ պարզ այսենց անունով դիմելը, թե օթերով ձկավարի հաղորդումների ժամանակ դույզն առաջ գնալը, հա։ Հիմա Գուրգեն ջան, սպասում եմ քեզ, նորից մտի մի հատ հանրային կերպով մի բան ասա։ Չէ, մի հատ զանգինձ ապացուցի, ես պատրաստ եմ։ Պատրաստ եմ, ասեմ, չէ, փաստորեն մի հոգի էլ կար միջնակարգ կրթությամբ, մի հոգի էլ կար բերետով ու իշխանության ձգտող։ Այս մեր Գուրգեն աղբերը իր հետ էր, իմ հետ չէր, ու այսենց հանրային ասեմ ներողություն։
Բայց եթե չէ, դու այդ տոնայնությանդ համար իմ չէ, հարության առաջ, այն մարդկանց, ովքեր ինձ վստահում են, որ իրենց ապագան կապում են իմ հետ ու իրանք չեն սխալվում, ի տարբերություն նրանց, ովքեր իրենց ապագան կապել են քո հետ։ Իրանց առաջ ինչ ես ասելու, ներողություն, թե նորից դույզն գնալու ես առաջ։ Ես հիմա սպասում եմ քո այն քայլին, որը կլինի համ դիվանագիտորեն, համ տղամարդավարի, համ հայավարի, համ հայի արածը գնահատող մարդավարի։ Հիմա տենամ ինչ ես ասում, ինչ ես անում։ Ես այսքանով կեզրափակվեմ, Գուրգեն ջան, քո գործերին հաջողություն, դույզն կգնաս առաջ, թե ի հեգն, դու գիտես։ Սենց սիրուն բարերով ասեմ, որ քեզ պարզ լինի, էլի։ Ցանկացած ֆորմատի այս հարցը կարաս իմ հետ քննարկես։ Ես դրան լուծում տվող եմ, դու չգիտեմ։ Ու կոչս է բոլորին բան ունեք ասելու, ուղիղ կապվեք, ասեք, եկեք քննարկենք, խոսանք, խոսում եք իմ մասին, ուղիղ անունս տվեք։ Եթե չէ, ակվարիումում ենք ապրում, սաղ սենց ձկավարի սկսեն խոսալու ես իմ ինչ անել։ Այ էտա այն քաղաքականությունը, որին ժողովուրդը ասում են վատ բառով, որ լավ բան չի։ Իմ քաղաքականությունը էս է, խոսալ ուղիղ, պարզ ու անկեղծ։ Հիմա ժողովուրդ ջան, մանավանդ նրանք, ովքեր արդեն համախմբվել են Գուրգեն Սիմոնյանի շուրջ։ Մի հատ ծանր ու թեթև արեք ու հիշեք, որ այս պետությանը գալստուկներ ու դիպլոմներ չեն պետք, պետք են կամավորներ, որոնցով լցված է թե լույսի բանակը, թե Սիրիուս ջոկատները, պետք են հայրենասեր տղեկ, ворց տղեկ, ովքեր կարան այս երկրի պահանջները տղավարի ներկայացնեն աշխարհին, ուղիղ անուններ տալով, Ադրբեջանին Ադրբեջան, Թուրքիային Թուրքիա, Ռուսաստանին Ռուսաստան ու բոլորին էլ ով ինչ անուն ունի, ոչ թե օթերով ձկավարի։ Մի պետություն, որը արևմտյան կողմը չէ, դա Ադրբեջանն է։ Միջնակարգ կրթությամբ բան չէ, էդի Կարեն Արայանա, սովորեք ուղիղ խոսալ, էդի լավ բան է։ Տղամարդու բնությունը կայանում է հենց դրանում։ Էությունն ու աուրան, էներգետիկան, կանանց ու տղամարդկանց տարբերվում է նրանով, որ տղամարդը կարում է ուղիղ խոսա ու ցանկացած ֆորմատով, ցանկացած ժամի, ցանկացած վայրում տերելնի իր ասածին։ Ոչ թե ձկավարի խոսա քաշվի գրախ։ Տիպը ես բնգալը գցեմ մարդկանց սրտիկի մեջ դույզն խանգարեմ, որ հանգարց անես չլնի, ես ընտրությունների չմասնակցեմ, ձեն չգողանամ։ Գուրգեն ու մյուս բոլորդ, ովքեր պատրաստվում եք ընտրությունների, ընտրություն չի լինելու, ազգը, ժողովուրդը այսօր մեր հետ է, ու համաձայն է, որ ընտրության գնալով դուք, որ պետք է մասնակցեք այդ ընտրություններին, հաստատելու եք Նիկոլի լեգիտիմությունը, ով իր խաղաղության պայմանագրով հաստատում է Ալիևի Հայաստանի վրա հարձակվելու լեգիտիմությունը։ Եթե չեք հասկանում, մանրամասնեմ ու բացատրեմ, եթե դու համաձայն չես Ալիևի հարձակման հետ Հայաստանի վրա, դու իրան պետք է ներկայացնես պահանջներ։ Իսկ դու հաստատում ես խաղաղության պայմանագիր, այսինքն ցույց ես տալի, որ այդ ամեն ինչը արվել է լեգիտիմ։ Անողովա Նիկոլը, Նիկոլի հետ ընտրության գնացողը ով է, որ պատրաստվում է գնա ընտրության, Գուրգենը, ով հաստատում է Նիկոլի լեգիտիմությունը, ով հաստատել է Ադրբեջանի Հայաստանի վրա հարձակվելու լեգիտիմությունը։ Դե մտածեք ում շուրջ եք համախմբվում, ու նորից եմ կոչ անում ուղիղ, օրինակ ծառայելով, որ կարելի է ու պետք է ուղիղ խոսալ։ Մի համախմբվեք Գուրգեն Սիմոնյանի շուրջը, ով էլ համախմբված է, դեռ ուշ չի։ Ապա համախմբվեք, եկեք միացեք վերածննդի շարժմանը, միասին կերտենք իրական Հայաստան, ով էլ նեղանում ուռում մեջը տարակում է, ինչ ուզում անի, դա իր խնդիրն է։ Ես ասում եմ, ով ինչ վերաբերմունք ու ինչ կարծիք ունի, դա իր խնդիրն է, ոչ թե իմ։ Թերևս այսքանը, Գուրգեն ջան, ողջույններս, ու հուսամ օրինակ կծառայի սա քեզ, համ ուղիղ խոսք ասելու, համ դիվանագիտության, ու համ էլ ընդհանուր մարդկանց հանդեպ վերաբերմունքի։ Ավելացնելու բան չունեմ, սպասում եմ Գուրգենի գործողություններին արձագանքին, կլինի ուղիղ զանգի միջոցով, նամակի միջոցով, չգիտեմ, նորից սենց օնլայն խոսա, ստատուս կգրի, չգիտեմ ինչ կանի։ Էդ էլ բոլորս միասին նստենք հետևենք, տենանք այն մարդկանց, ովքեր Գուրգենին տենում են երկրի ղեկավար, սպասումները արդարանում է, թե չէ։ Հիմա դու լավ հնարավորություն ունես Գուրգեն ջան, քեզ դրսևորես որպես
ապագա երկրի ղեկավարի բնավորություն ունեցող հայ տղամարդ։ Այսքանը լավ մնաք, Աստված օրհնի բոլորիդ բարձր սիրով ու ճշմարտությամբ։ Շքել է ժամը հստակ գործելու, կեղծավորների դիմակը պատրելու, թող իմանան բոլորը մենք չենք կատակում, մենք գործում ենք լույսի բանակում։ Հայասկը դուժել է ձեր փողկապներից, դատարկու անոքուց թոշո դիպլոմներից, բավետեղ տանք ինքնահռչակներին, ժամետեր լինելու հայրենիքին։ Վերցրեք ձեր ջրած դիպլոմները, փաթաթեք ձեր փողկապներով, հայրենիքին պետք են քաչ տղեք, ձեր կուսակցությունը ուղղակի ճաղեք։ Հակահայ պայմանագրերը դուք եք ստորագրում, ձեր դիպլոմը որտեն չեն ասկը կործանում, դուք սովոր եք կեղծիքի քանզի պաշտոնասեր եք, հերու խաղացեք, մենք հայրենասեր ենք։ Լուսի բանակը շանչունի կատակելու, սիրիս ճոկատը ուշունի կուտակելու, ու Հայաստան աշխարհը կամավորներին է, լուսի բանակի գործը գնահատողին է։ Վերցրեք ձեր ջրած դիպլոմները, փաթաթեք ձեր փողկապներով, հայրենիքին պետք են քաչ տղեք, ձեր կուսակցությունը ուղղակի ճաղեք։ Վերցրեք ձեր ջրած դիպլոմները, փաթաթեք ձեր փողկապներով, հայրենիքին պետք են քաչ տղեք, ձեր կուսակցությունը ուղղակի ճաղեք։